Շնորհակալ եմ ես մեծ պատվի համար։ Այո, փոքրը մեծից է օրհնվում։ Քո օրհնությամբ, ձեր օրհնությամբ է, որ մենք վստահությունով, Աստծո շնորհքով կանգնում ենք Տիրոջ անունը օրհնելու, ձեզ հետ միասին պաշտելու եւ մեզ համար պատիվ է մեծերի հետ Տիրոջը պաշտել։ Ամեն։ Սիրելի եկեղեցի, Աստծո խաղաղությունով տեսանք բոլորս իրար, կարող ես կողքին իտել նայել, օրհնություն տալ, ասել ուրախ եղիր, խաղաղ եղիր, եթե տեսնում ես դեռ քնած է, ասա արթուն եղիր, չքնես, որտեվ նոր ենք զարթնել, քնելու ժամ չէ, իրիկուն չէ, առավոտ է։ Հրաշալի այս երկրպագության, այս փառաբանության մեջ, այս հրաշալի մթնոլորտի մեջ կան մարդիկ, որ բժշկվեցին, կան, խնդրում եմ, ինչից եք բժշկվել, հələ ձեռքներդ բարձր, եթե կան։ Գիտեք ինչի համար եմ ես հարցնում, որովհետև անհնար է այսպիսի հրաշալի Աստծո ներկայության քաղցրության մեջ, որ Տերը գա, երբ որ մենք երգում էինք, այո, Տերը մեր մեջ է, Տերը այստեղ է, ներկա է։ Եվ Տերը դատարկ չի գալիս, Տերը գալիս է եւ իր հետ բերում է իր օրհնությունները։ Մեր Տերը բժիշկ է, մեր Տերը մեր մեղքերից թողություն տվողն է, մեր Տերը տկարին զորացնողն է, անմխիթարին մխիթարողն է, մեր Տերը տխուրին ուրախացնողն է, ամեն, մեր Տերը ազատագրողն է, որտեղ կա Տիրոջ ներկայությունը, Տիրոջ հոգին, այնտեղ է ազատությունը, հալելույա։ Շատ անգամներ մենք Աստծո ներկայությունը վայելում ենք, ուղղակի այսպես զգալով միայն, բայց մենք վերցնելու բաներ շատ ունենք այդ ներկայությունից։ Ես տեսել եմ Աստծո մեծ ծառաներ, որ հենց երկրպագության մեջ այդ գետը ուղղել են ու ասել են խմիր, խմիր, վերցրու, որտև այդ գետի մեջ կա քեզ համար բժշկություն, այդ գետի մեջ կա քեզ համար օրհնություն։ Մենք պիտի սովորենք Աստծո ներկայությունը ոչ միայն ասել էստեղ էր, այլ պիտի մենք լցվենք, վայելենք, առնենք, զորանանք եւ այստեղից փոխված գնանք։ Փառք Տիրոջը։ Առաջի երգը, որ երգեցինք, մենք հաղթող ենք, այո, ոնց էր։ Հələ բառերը մի հատ հիշեցրեք։ Բանակի մասին էր։ Չգիտեմ դու չգիտեիք, որ ես սկիզբս այդպես պիտի սկսեմ, հաղթությունից պիտի խոսեմ։ Այո, մենք հավատում ենք մեկին, որը մեր հավատքի զորագլուխն է, եւ նա հաղթել է, հաղթում է եւ դեռ հաղթելու է, օրհնյալ է մեր Տիրոջ անունը, որ մեր մեջ է այսօր, այդ հաղթող Տերը մեր մեջ է, այդ հաղթող Տերը իր համար չէ հաղթել, մեր համար է հաղթել, մեզ է տվել այդ հաղթությունը։ Ուզում եմ մի քանի համարներ հաղթության մասին կարդալ։ Հովհաննես 16:33 ասում էր, քաջասիրտ եղեք, ես հաղթել եմ աշխարհին։ Կողոսացիների 2:15 ասում է, խաչի վրա իշխանություններին եւ պետություններին մերկացնելով հայտնապես խայտարակեց եւ նրանց հաղթեց Իրանուն։ Հայտնության 5:5 ասում է, եւ երեցներից մեկը ասեց ինձ, լաց մի լինիր։ Չգիտեմ լացելու ինչ պատճառներ ունենք։ Ամեն մեկս տարբեր կարող է պատճառներով լացենք։ Մեկը լացի մենակությունից, մեկը լացի իր հոգսերից ու կարիքներից, իր դժվարություններից, բայց այստեղ ասում է, լաց մի եղիր, ահա հաղթեց առյուծը, որ Հուդայի ցեղից է, Դավթի արմատը, որ գիրքը բանա եւ նրա 7 կնիկները բացի։ Այսինքն ով էլ որ փակած լինի, Տերն ասում էր, եթե ես բացեմ, ոչ ոք չի կարող փակել։ Չգիտեմ ինչ կնիկներ այսօր այստեղ կան, փակված թշնամու կողմից, չարի կողմից, բայց մեր Տերը ինքը ունի բանալիներ, ինքը հաղթել է եւ եկել է, որ հաղթություն տա այսօր քեզ էլ, սիրելի եկեղեցի։ Եվ ամենակարևորը, որ ուզում եմ կարդալ, Մատթեոս 16:18, ասում էր իմ վեմի վրա կշինեմ իմ եկեղեցին եւ դժոխքի դռները չեն հաղթի նրան։ Հաղթող է եկեղեցին, այո, հաղթող է եկեղեցին, բայց եկեղեցու մեջ կան խնդիրներ, այո, կան խնդիրներ, պետք է հաղթվեն այդ խնդիրները, պետք է հաղթվեն այդ խնդիրները։
Կա օտարլուց, որ պիտի կոտրվի, կա պատերազմ, որ մենք սպառազինված Աստծո զորությունով, այո, այդ սպառազինությունը առած պիտի պատերազմենք ու հաղթենք, կա։ Եվ այսօր այդ օրն է։ 35 տարի առաջ ես ապաշխարեցի եւ Տիրոջը ամբողջովին հանձնվեցի եւ հիշում եմ այդ ժամանակ հենց մեր մեծերի ծառայությունների մեջ մեծ հրաշքներ, նշաններ ու վկայություններ էր լինում, որոնցից մի վկան էլ ես եմ, որովհետեւ Տերը ինձ էլ է բժշկել ժառանգական հիվանդությունից իմ հորական կողմի եւ իմ կնոջս էլ է բժշկել, էլի ինքն էլ ժառանգական ինչ-որ հիվանդություն խնդիր ուներ եւ էլի եղբայրները աղոթք բարձրացրեցին մեծերը մեր եւ նրանց աղոթքով Սուրբ Հոգին ազատագրեց ու բժշկեց։ Տերը չի փոխվել, Տերը նույն Տերն է, 35 տարի առաջ էլ նույնն էր, 100 տարի առաջ էլ, 100 դարեր առաջ էլ Տերը նույն Տերն է, չի փոխվել։ Նա այսօր էլ այստեղ նույն Տերն է։ Հավատացողը կասի ամեն։ Եթե դու հավատում ես, որ նա նույն Տերն է, ուրեմն այդ Տերը այն Տերն է, որ կույրերի աչքերը բացում է, այն Տերն է, որ կաղերին քայլեր էր տալիս, այն Տերն է, որ մեռելներին հարություն էր տալիս։ Չգիտեմ դու որ ավետարանին ես հավատում կամ որ Քրիստոսին, բայց ես չեմ փոխել իմ ավետարանը եւ իմ հավատքը։ Ես հավատացել եմ այն օրերից, ինչ որ ինձ պատգամվել է, եւ այդպես էլ հավատում եմ։ Անկախ եթե իմ շուրջ բոլորը լիքը հիվանդներ կան, նա է իմ բժիշկը եւ նրա վերքերով ես բժշկված եմ։ Անկախ իմ կողքին ինչքան մեղավորներ կան, նա է մեղավորների փրկիչը, ինչքան էլ որ մեղավորները շատ մեղավոր են։ Նա իրական է եւ կենթանի է, սիրելի եկեղեցի։ Եվ ես այսօր ինչ եմ տեսնում, որ այն քրիստոնյաները, որոնք ինձանից առաջ կային, ինձ հետ կային, ինձանից հետո եղան, շատերը այսօր ապրում են պարտված կյանք, ոչ թե հաղթողի կյանք։ Շատերին Տերը ազատագրեց, մաքրեց, սրբեց, բայց այսօր այնինչից որ նրանք ազատվել էին, նորից դարձան են ցեղին, ինչպես Աստծո խոսքն է ասում։ Ինչն է պատճառը սրա։ Ինչի համար մարդը պիտի գա, ուրախանա, անգամ այս բեմից հաստատ գիտեմ, որ եղել են մարդիկ, որ վկայել են, որ Տերը իրենց փրկել է, բժշկել է, ազատել է, բայց այսօր մեղքի կյանք են ապրում աշխարհի մեջ։ Տերը ասում է ես հաղթել եմ աշխարհին։ Տերը ծառերին չի հաղթել։ Տերը արևին չի հաղթել։ Տերը մեղքին է հաղթել։ Դժոխքին է հաղթել, մահին է հաղթել, սատանային է հաղթել եւ բոլոր այդ տերություններին ու իշխանություններին է հաղթել։ Հաղթել է, որ ասի, բայց այս ամեն բաներում առավել եւս հաղթում ենք նրա միջոցով, ով մեզ սիրեց։ Քեզ սիրող կա, Տերը սիրում է քեզ։ Եվ նրա սերը ուղղակի միայն մեղմություն չէ, որ դու մեղմությունը զգաս։ Միայն տակություն չէ, որ դու միայն տակությունը զգաս։ Նրա սերը քեզ հաղթող է դարձնում։ Սերը, եթե չի հաղթում, դա սեր չէ։ Սերը հաղթում է։ Երբ որ ես ամուսնացա, այդ սերը հաղթեց։ Իմ ընտանիքում հաղթեց սերը։ Եվ մինչև այսօր հաղթող է սերը։ Չպարտվեցի եւ նպատակ չունեմ պարտվելու, որովհետեւ Աստված ատում է ապահարզանը։ Աստված սիրող հայր է, Աստված սեր է եւ Սուրբ Հոգով նա ուզում է իր սերը լցնի, սփռի, տարածի իր ժողովրդի մեջ, ինչպես որ կա էլ մեր մեջ։ Փառք Տիրոջը, օրհնյալ է Տերը։ Սիրելիներ, տարիների մեջ ես հետ եմ նայում ու տեսնում եմ, որ այն ժամանակ, երբ որ ծառայում էին մեր մեծ եղբայրները, նրանք ավելի շատ աշխարհիկ մարդկանց վրայից էին քշում դևեր, նրանք ավելի շատ աշխարհիկ մարդկանց ծառայելով էին ազատագրություն բերում, բայց այսօր թշնամին վախենամ ասեմ, այստեղից դուրս չէ, հեռու չէ, շատ հավատացյալներ այնքան փոխզիջման են գնացել, որ թշնամին եկել է իրենց տան դռների մոտ եւ վախենամ ասեմ, ոչ միայն տան դռների մոտ է, այլ մտել է տները եւ իր գողեությամբ,
փչացնող էությամբ, չար էությամբ, սպանող, որտեղ նա մարդասպան է, բաժանող, քանդող էությամբ իր չար գործն է իրականացնում։ Ինչի համար եկեղեցին չպիտի կանգնի այնտեղը, որ դժոխքի դռները չհաղթեն։ Բայց ես ուզում եմ ասել, բարի լուր կա, ինչքան էլ սատանան մոտեցած լինի եկեղեցուն, հավատացյալներին, ինչքան էլ անգամ ինչ որ ներգործություններով տիրանա նրանց մտքերին կամ զգացումներին, նա չի կարող հաղթել, որովհետև Տերը հաղթել է դժոխքին էլ մահին էլ, եւ քանի մենք Տիրոջ անունը կանչում ենք, Տերը մեզ կտա այդ հաղթությունը։ Եվ այսօր այդ օրերից մեկն է։ Եթե կան այսօր այստեղ այն քրիստոնյաներից, որոնք ունեն թշնամու հետ կապված խնդիրներ, որոնք դեռ մեղքեր կան, որ իրենց բռնել է եւ պահել է, այսօր այստեղ ազատություն է լինելու։ Այսօր այստեղ փրկություն է լինելու։ Ինչպես գտնենք սրա փրկվելու պատճառը։ Ինչպես անենք, որ այս խոսքերը կատարվեն, ասում է դուք Աստծուց եք որդյակներ եւ հաղթեցիք նրանց, որովհետեւ ավելի մեծ է նա, որ ձեր մեջ է, քան թե նա, որ աշխարհի մեջ է։ Շատ անգամ քրիստոնյան չգիտի իր մեջ բնակվողը ով է։ Մենք տեսնում ենք գողիաթների, մենք տեսնում ենք, չգիտեմ, կրակներ, բայց Աստծո մարդիկ իրենց մեջ եղող Աստծուն, իրենց հավատացած Աստծուն տեսնում են, որ դրանք ոչինչ են այդ Աստծո առաջ, դրանք պարտված են այդ Աստծո առաջ։ Մի փոքր մարմնով Դավիթ պատանին, Գողիաթ հսկայի առաջ, նա չտեսավ հսկային, նա տեսավ իր Աստծուն, նա հավատքով հռչակեց, որ այսօր ես քո սրով եմ քո գլուխը կտրելու, դեռ չէր կտրել, բայց նա գիտեր, որ հավատքով են հաղթում, երևույթով չեն քայլում, երևույթով չեն քայլում, երևույթով չեն քայլում, երևացող բաներին չենք նայում, մենք մեր Տիրոջն ենք նայում, նայիր Քրիստոսին, նայիր քո հավատքի առաջնորդին, այդպես է ասում խոսքը։ Առաջի Հովհաննես 5:4-ին ասում է, որովհետև նա, որ Աստծուց է ծնված, հաղթում է աշխարհին։ Չգիտեմ, կան այստեղ Աստծուց ծնվածներ, վերստին ծնվածներ։ Սիրելի վերստին ծնված, հաղթությունը քո բաժինն է։ Վերստին ծնվածը հաղթում է աշխարհին։ Եվ սա է հաղթությունը, որ աշխարհին հաղթեց, այսինքն մեր հավատքը։ Եվ ով է, որ հաղթում է աշխարհին, եթե ոչ նա, որ հավատում է, թե Հիսուսն Աստծո որդին է։ Հավատացել ես, որ Հիսուսն Աստծո որդին է, ընդունել ես այդ որդուն, ուրեմն հաղթություն ընդունել ես։ Փառք Տիրոջը։ Եբրայեցիների թղթի մեջ կարդում ենք 11-րդ գլուխը, որ նրանք հավատքով թագավորությունների հաղթեցին, արդարություններ գործեցին, խոստումներ ստացան, առյուծների բերաններ խցկեցին, կրակի զորություն մարեցին, տկարությունից զորացան, պատերազմի մեջ հաղթող եղան։ Ուրեմն պետք է հաղթել եւ միայն հաղթել եւ հաղթելով, ասում է, հաղթողի հետ ամենը ժառանգել։ Չգիտեմ ինչ տարիքի ես դու, տարիքը կապ չունի հաղթելու համար հավատքը կապ ունի։ Եթե հավատում ես, հավատացողին ամեն բան կարելի է։ Հիմա ուզում եմ գալ հիմնական խոսքին։ Ինչպես Հիսուսը հաղթեց։ Եթե հարց տանք Հիսուս, դու ինչպես հաղթեցիր, այս պատասխանը մենք կարդում ենք Եբրայեցիների թղթի առաջի գլխի 9-րդ խոսքի մեջ։ Այսպես է գրված։ Դրանից վերև ասում է, որ Աստված այո շատ կերպերով խոսեց, բայց այս վերջի օրերում իր որդիով խոսեց։ Եվ ոմանք, որ մտածում էին, որ Հիսուսը հրեշտակ է, այստեղ առաքյալն ասում է, համեմատելով, որ Հիսուսը հրեշտակ չէ, Հիսուսը Տերն է եւ Աստված։ Եվ շարունակության մեջ ասում է, որ 8-ի մեջ ասում է, սակայն որդուն ասում է, քո աթոռը տով Աստված, Հավիտյանս Հավիտյանս Հավիտենից է, քո թագավորությանդ գավազանը ուղղության գավազան է։ Եվ 9-րդ խոսքը, արդարությունը սիրեցիր ու անօրենությունը
ատեցիր։ Նրա համար, ով Աստված, քո Աստվածը ուրախության յուղով օծեց քեզ քո ընկերներիցդ ավելի։ Մենք բոլորս օծություն ենք ուզում։ Մենք բոլորս բժշկություն ենք ուզում։ Մենք բոլորս օրհնություն ենք ուզում։ Մենք բոլորս ուրախություն ենք ուզում։ Մենք բոլորս խաղաղություն ենք ուզում։ Բայց ես այսօր ուզում եմ ասել, շատ հավատացյալներ չունեն սա, ոչ թե որովհետև Աստված չի ուզում տալ, այլ որովհետև առնելու կերպը պիտի իմանանք։ Ասում է Հիսուսը, մինչև որ կոծվեր, նա սիրեց արդարությունը և ատեց անօրենությունը։ Այսօր շատ սեր է քարոզվում և շատ լավ է։ Այո, մենք պիտի սիրենք Աստծուն, իրար պիտի սիրենք, մեղավորներին պիտի սիրենք, սա է պատվիրել Տերը։ Բայց ես գտել եմ պատճառը այն բոլոր հավատացյալների, որոնք ազատվեցին, փրկվեցին, բժշկվեցին, բայց այսօր նորից հիվանդությունների մեջ, մեղքերի մեջ, կապանքների մեջ տառապում են։ Պատճառը այստեղ է։ Նրանք չատեցին անօրենությունը։ Նրանք չատեցին չարը։ Նրանք չատեցին մեղքը։ Նրանք չատեցին թշնամու ամեն գործերը։ Նրանք չատեցին հիվանդությունը։ Ես այնքան շատ հավատացյալների հետ եմ առնչվում, որոնք սիրում են հիվանդությունը։ Ես ավելին կասեմ, գաղտնի նրանք չեն ասում, բայց ես հաստատ գիտեմ, նրանք մեղքն են սիրում։ Այսօր մենք հիվանդերի համար պիտի աղոթք անենք։ Եվ ես գիտեմ, որ Տերը բժշկող Տեր է։ Տերը բժշկող Տեր է։ Եթե մեր անօրենությունները Տերը ներել է, միշտ ես կողքը տեսնում եմ, նա մեր հիվանդություններն էլ բժշկել է։ Դավիթն ասում էր, ով իմանց, ինչու ես նեղված, շփոթված, հիշիր, որ ներեց, և անպայման կողքը ասում է, որ բժշկեց։ Եսայի մարգարեն խաչի համար մարգարյանում ուտեսնում է, նա մեր բոլոր անօրենությունները վերցրեց, վերջ, մեր մեղքերը իր վրա առավ, մեր վշտերը, հետո մեր ցավերը, մեր հիվանդությունները, և նրա վերքերով Պետրոս առաքյալը գրում է, մենք, ասա ես, եթե հավատում ես, բժշկվեցի։ Այսօր շատերը ավելի դեղ են սիրում ու հիվանդանոց, քան առողջություն։ Լսում եք ինչ եմ ասում։ Այսօր շատերը ավելի սիրում են զբաղեցնել իրենց, որ մի պահ ցվրվեն հեռուստացույցի կամ այս հեռախոսների ու ինտերնետի առաջ, որ դրանով մի քիչ հանգստանան։ Բայց դա խաբեություն է, դա սատանայի սուտն է։ Մենք Տիրոջ ներկայության մեջ ենք խաղաղվում։ Մենք Տիրոջ ներկայության մեջ ենք հանգստանում։ Մենք Տիրոջ ներկայությունից ենք կշտանում, արդարությունով լցվում ու արդարանում։ Ամեն։ Մենք հավատքով ենք արդարանում։ Հավատում ենք ու այդ հավատքը Տերը մեզ համար արդարություն է համարում։ Սիրել արդարություն։ Ինչ է նշանակում սիրել արդարությունը։ Ուզում եմ մի քանի համարներ նայենք։ Արդարությունը սիրել նշանակում է ճշմարտություն խոսել, արդար վարվել մարդկանց հետ, ընտրել ճիշտը, նույնիսկ երբ դա դժվար է, չտրվել թշնամու ոչ մի ծուղակներին։
Սաղմոս 97:10 ասում է Տիրոջ սիրողները չարությունը թող ատեն։ Առակաց 8:13 ասում է Տիրոջ երկյուղը չարությունը ատելն է։ Ատելու մասին այնքան համարներ կա, ես ընդամենը կարճ եմ կարդալու։ Ամոսի 5:15 ասում է ատեցեք չարը, բարին սիրեցեք։ Հռոմեացիների 12:9 ասում է չարից զզվելով կամ ատեցեք, բարին կառչեցեք, կամ բարուն հետևեցեք։ Սաղմոս 11:7 ասում է Տերը արդար է եւ արդարություն է սիրում։ Տերը արդար է եւ արդարություն է սիրում։ Հիմա եթե այս գծով գնամ, կարող եմ այսպես ասել. Սիրել արդարությունը նշանակում է սիրել Աստծուն, որովհետև Աստված արդար է։ Սիրել Աստծուն նշանակում է չսիրել այն, ինչ որ Աստված չի սիրում, անօրենությունը չսիրել, ատել։ Սիրել արդարությունը նշանակում է սիրել բարին, որովհետև Աստված բարի է։ Իսկ եթե ես բարին սիրում եմ, պատվերն ասում է, ուրեմն ատիր չարը։ Ամեն։ Ամեն։ Ես չպետք է միայն սիրեմ, ես նաև պիտի ատեմ։ Երբ որ կա սերը ու չկա ատելությունը, մի օր ես հայտնվում եմ այնտեղ, ինչից որ Տերը ինձ փրկել էր։ Բայց երբ որ ես պահում եմ այս երկու թևը, սիրել եւ ատել, սիրել լույսը եւ ատել խավարը, Հիսուսն ասում էր, մարդիկ չեն գալիս դեպի լույսը, որովհետև սիրում են խավարը։ Նա որ սիրում է աշխարհը, նա ատում է ինձ, ասում էր Հիսուսը։ Բայց ով որ ատում է աշխարհը եւ սիրում է Հիսուսին, դա է ճշմարտությունը։ Մեզ ատել չեն սովորեցրել երևի, այսօր պիտի սովորենք ատել, բայց սիրելու հետ։ Սերը անպայման կա, սերը եկեղեցում կա, սերը մեր մեջ կա, որտև Աստված մեր մեջ կա։ Բայց այդ նույն Աստված ուզում է, որ այն բաները, որոնք քո կյանքում քեզ մոտեցել են կամ քո ընտանիքում, որոնք իրանից չեն, որոնք ինքը պատվիրել է դրանք ատել, մենք պիտի դրանք ատենք։ Լույսը սիրողը չի կարող խավարը սիրել, խավարը պիտի ատել։ Արդարություն սիրողը չի կարող մեղքը սիրել, մեղքը պիտի ատվի։ Հովհաննեսի իր թղթում ասում է, մեղքը անօրենությունն է, բուն մեղքը անօրենությունն է։ Ով որ մեղք է գործում, ասում է նա սատանայից է, որովհետև Աստծուց ծնվածը մեղք չի գործում։ Ես չեմ խոսում մեղքի մեջ պատահական ընկնելու մասին, որ գնում էինք պատահական ինչ-որ մի փորձության մեջ ընկանք։ Ես խոսում եմ ամեն օրվա մեղքի մասին, որ մարդը, հավատացյալ մարդը, ամեն օր այդ նույն մեղքը գործում է։ Ինչպես պիտի ազատվենք, ատելով, պիտի ես ատեմ։ Հիշում եմ տարիներ առաջ 50-ական եկեղեցու քույրեր էին, իրանց հետ զրուցում էի, ես գիտեի, ես այնտեղից եմ մեծացել։ Ես ասեցի, եթե Աստված ձեզ չդատի ու ասի ձեզ դժոխք չեմ ուղարկում, մեղ կգործեք, այսպես ժպտացին 3 քույրերին, ասին, հա, ես ասի դու դժոխք եք գնալու, դուք Աստծուն չեք ճանաչում։ Շատ անգամ մարդիկ խառնում են պատվիրանը պահելը Աստծուն սիրելու հետ։ Շատերը պատվիրանը պահելով ուզում են արդարանան։ Բայց ես ուզում եմ ասել, առաջին մեծ պատվիրանը սա էր, սիրիր Աստծուն, քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով, քո ողջ զորությունով։ Չէ, ոչ թե սիրիր Աստծուն մենակ այս պահին հավաքույթի ժամանակ, Ես այստեղից էլ որ գնանք, ամբողջ ուժով, ամբողջ սրտով, տաննել պիտի ես Աստծուն սիրեմ, գործի տեղն էլ ես Աստծուն պիտի սիրեմ, ու պիտի մարդիկ իմանան, որ ես Աստծուն սիրում եմ, ու որտեղից պիտի իմանան, որովհետև նրանք պիտի տեսնեն, որ ես չարն էլ ատում եմ, բամբասանքն էլ ատում եմ, ստությունը ատում եմ, չարախոսությունը ատում եմ, գողությունը ատում եմ, խաբելը ատում եմ, նախանձը ատում եմ։ Նրանք պիտի տեսնեն։
Եվ սրանով կիմանան, որ ես սիրում եմ Աստծուն։ Աշխարհը ասելով չի իմանում, որ ես սիրում եմ Աստծուն։ Աշխարհը իմ ատելությունը պիտի տեսնի այն բոլոր աշխարհի չար բաների նկատմամբ։ Մի սիրեք աշխարհը ասում է, ոչ էլ ինչ որ աշխարհում է, որտեվ եթե մեկը աշխարհը սիրում է, Աստծո սերը չունի, հոր սերը չկա։ Նա թշնամի է անգամ կոչում Հովհաննես առաքյալը։ Ես ատում եմ աշխարհին ու աշխարհի հոգուն, որտեվ ես ուրիշ հոգի ունեմ։ Ես աշխարհ ասելով մեղքը ի նկատ ունեմ, անօրինությունը ի նկատ ունեմ, չարությունը ի նկատ ունեմ, հիվանդությունը ի նկատ ունեմ, ցավն ու անարդարությունը ի նկատի ունեմ։ Ջոն Վեսլին ասել է. տվեք ինձ 10 մարդ, որոնք ատում են մեղքը, ինչպես Աստված է ատում, ես աշխարհը շուռ կտամ։ Ես միշտ դրա վրա մտածել եմ ու ասել եմ, արդյոք չկա 10 մարդ այս ամբողջ հավատացյալների մեջ, որ ատեն մեղքը այնպես, ինչպես Աստված է ատում, ու աշխարհը շուռ տան։ Աստծո մեծ մարդիկ սուտ փուչ բաներ չեն ասում, նրանք հասկացել են ինչ են ասել։ Երանի մենք հասկանանք նրանք ինչ են ասել։ Եթե ես չատեմ մեղքը, ես մեղքից չեմ ազատվի։ Եթե սիրում եմ Հիսուսին, Հիսուսը մեղքերի համար եկավ։ Հիսուսը խաչ բարձրացավ իմ մեղքերը ինձանից վերցնելով։ Իզուր չէ ասում, նա մեր մեղքերը ինչ արավ, վերցրեց։ Եթե այսօր դու մեղքով ես եկել այստեղ, այն դռներից մեղքով չգնաս, որտեղ մեղքի վարձքը մահ է։ Հիսուսը ներկա է մեր մեջ։ Հիսուսը հավաքել է այսօր մեզ այստեղ։ Եվ ուզում է, այսօր էլ նա նույն Տերն է, չի փոխվել, նա ուզում է վերցնի քո մեղքը, բայց վերցնի մի պայմանով, որ դու դել դրան չդառնաս։ Վերցնի այս պատգամով, որ դուրս գնաս, դու ատելի բան ունես այնտեղ։ Դու պիտի սկսես ատել այն ինչը, որ ես քեզնից վերցրեցի։ Այն ինչից, որ ես քեզ փրկեցի, այն ինչից, որ ես քեզ ազատեցի, այն, որ ես քեզ սրբեցի ու արդար հայտարարեցի, դու պիտի ատես։ Հիսուսն ասում էր, աշխարհը չի կարող ձեզ ատել, բայց ինձ ատում է, որովհետև ես վկայում եմ, թե նրա գործերը չար են։ Եթե աշխարհիկ մարդիկ տեսնեն, որ այն ինչ իրանք անում են, մենք էլ ենք անում, մեզ ինչի պիտի ատեն։ Քեզ ինչի համար ատեն, եթե իրանք եկել են, քո հետ բամբասում են, դու էլ ես բամբասում։ Ինչի քեզ ատեն, դու լավ ընկեր ես։ Եթե դու աշխատանքի տեղում իրար հետ աշխատում եք ու իրար հետ գողանում եք, այդ գողացող աշխարհիկը ինչի համար քեզ պիտի ատի։ Դու իրա նման ես, դու իրա գող ընկերն ես։ Հիսուսն ասում էր, աշխարհը ինձ ատում է, բայց ձեզ չէ։ Ես ուզում եմ, որ աշխարհը ատի մեզ։ Բայց որպեսզի աշխարհը ատի, մենք առաջ պիտի ատենք աշխարհի մեջ եղող ամբարտավանությանը, աչքերի ցանկությանը, մեղավոր կյանքին։ Մենք պիտի ատենք։ Խնդրում եմ չխառնեք, մենք մեղավորներին չենք ատում։ Աստված մեղավորներին սիրում է, բայց մեղքը ատում է։ Բայց մենք շատ անգամ մեղավորներին այնքան ենք սիրում, որ իրանց մեղքերն էլ ենք սիրում։ Մենք պիտի ատենք մեղավորի մեղքը։ Բայց մեղավորին սիրենք ցույց տանք, որ Տերն ուզում է քեզ փրկի, Տերն ուզում է քեզ ազատի։ Այս վերջի շաբաթներում
իմ մեջ Սուրբ Հոգին բարձրացրել է այս նախանձավորությունը։ Երբեք ոչ մի մեղքի ու հիվանդության հետ չհաշտվես, երբ որ կտեսնես։ Ես ինքս մեղքը ատող հավատացյալ եմ։ Ես ինքս մերժել եմ ամեն մեղք ու անօրինություն։ Ես մերժել եմ ու ատում եմ ամեն մեղք։ Բայց նաև այս վերջում Սուրբ Հոգին ինձ հանդիմանեց ու ասեց. դու չես ատում մեղքի հետևանքները, որը հիվանդությունն է ու ցավը։ Իմ ժողովուրդը չի ատում հիվանդությունը։ Երբ որ իմ ժողովուրդը սիրի իմ արդարությունը, նա կտեսնի, որ իմ արդարության մեջ ես չեմ ուզում որևէ մեկը հիվանդ մնա։ Ես ուզում եմ իմ ժողովուրդը առողջ լինի։ Եվ դրա համար գրված է, որ եթե դու մնաք իմ կամքի, իմ պատվերների մեջ, այն հիվանդությունները, որ եգիպտացիների մեջ կար, այն հիվանդությունները, որ աշխարհում կա, ձեր վրա չեն բերի դրանք, չեն գա դրանք։ Եթե ես քեզ ասեմ դու փրկված ես թե ոչ, դու կռիվ կտաս, կասես փրկված եմ։ Բայց եթե ես քեզ ասեմ դու բժշկված ես, այստեղ ոչ ոք վստահ չի կռիվ տա ինձ հետ ասելով. այո, ես բժշկված եմ։ Բայց ինչի մեղքերից փրկված ես, հիվանդություններից բժշկված չես։ Տերը մենակ մեղքերը վերցրեց։ Ոչ։ Բոլոր հիվանդությունները վերցրեց։ Խաչի վրա գամեց։ Սա է բարի լուրը այսօր։ Ուզում ես մաքրվել քո մեղքերից։ Ուզում ես ազատվել ու գնալ ու ազատ ապրել։ Այսօր է փրկության օրը։ Եվ այսօրվա պատգամը սա է։ Պիտի սիրեմ արդարությունը։ Արդար լինելը պիտի սիրեմ։ Արդար գործը պիտի սիրեմ։ Որովհետև Աստված արդար է, ես Աստծուն սիրում եմ։ Եվ դրա հետ պիտի ատեմ այն, ինչ որ Աստված ատում է։ Պիտի ատեմ։ Գիտեք, շատ համարներ կա, ես բոլորը չեմ կարող կարդալ, բայց ասում է պիտի ատենք, Տիրոջը սիրողները պիտի ատեն, չարը պիտի ատեն, խավարը պիտի ատեն, անօրինությունը պիտի ատեն։ Մաղաքիայի մեջ անգամ ասում է, որ կներեք, Եսայի մեջ ասում է, ես անգամ ատում եմ ձեր տոները, տոնախմբությունները, որովհետև կեղծ էր այդ տոները։ Իսրայելը կեղծ զոհեր էր բերում ու Աստված ասում էր, ես զզվում եմ ձեր բերած զոհերից։ Աստված չանի, որ մեր աղոթքները որպես զոհ, որ մենք բերենք, Աստված չընդունի այստեղ։ Չլինի կեղծ մեր աղոթքները, լինի հավատքով, լինի անկեղծ, լինի իրական, լինի ուղիղ։ Եթե ես մեղքի մեջ եմ, պետք չէ ես ձեռքերս բարձրացնեմ արդար ձևանամ, ավելի լավ է կուրծ կսծեմ այստեղ ու ասեմ Տեր, մեղավոր եմ։ Եվ Տերը ավելի շուտ ինձ կմաքրի ու կազատի։ Տերը ատում է կեղծ պաշտամունքը։ Տերը ատում է կեղծ երգերը։ Եթե երգում ենք հաղթող ենք, բայց հաղթող չենք, պարտված հաղթող երգ ենք երգում, ամոթ մեզ։ Պիտի ապաշխարենք։ Աստված ասում է Զաքարիա 8:17, Աստված ատում է ամեն սուտ երդումը եւ այս բոլորը։ Աստված Մաղաքիայի մեջ ասում է ատում է ապահարզանը եւ անհավատարմությունը։ Այսօր շատ քրիստոնյաներ հանգիստ բաժանվում են ու նորից ամուսնանում։ Անկամ ծառայողներ կան։ Ես իրանց չեմ դատում, բայց ես ատում եմ իրանց արածը։ Ես ատում եմ իրանց արածը։ Եվ իրանց արած ծառայությունն էլ մերժում եմ։ Որովհետև չի կարա մեկը Աստծո ատելի բանը անի ու ներկայանա որպես ծառայող։ Ու հետո ծառայի ու ժողովուրդն էլ իր ծառայությունից օրհնություն ստանան։ Սա են կեղծ պաշտամունքներն է, որ Տերն ասում էր, ես զզվում եմ ու ատում եմ ձեր տոներից ու ձեր պաշտամունքներից։ Ուզում ես բաժանվել, մի բաժանվի, դու փոխվի։ Դու փոխվի։ Արտավազ եղբայրը ինձ ներկայացրեց որպես սովագյուղցի։
Ես հիմա իհարկե երկնքի քաղաքացի եմ, բայց հա, ընդեղից հա, մարմնավոր ծնունդս։ Ես չար տղա եմ եղել իմ ծնողների համար, սա ամոթով եմ ասում, ես խփել եմ, ծեծել եմ, հարվածել եմ իմ հորն էլ, մորն էլ, եղբորս էլ, հայոյող եմ եղել ահավոր, բայց երբ որ Տերը ինձ փրկեց, ես ծունկի եկա իմ հոր, մոր առաջ և ներողություն խնդրեցի իմ ամեն արած սխալների համար։ Ու ես հասկացա, որ ես պիտի փոխվեմ օրեցօր։ Սուրբ Գիրքն ասում է, ամեն օր կերպարանա փոխվում ենք։ Այն հավատացյալը, որը փառք ստացավ ու կանգնեց, մի օր այդ փառքը կորցնում է, ու շատերը կորցրեցին։ Աստված մեզ չի կանչել, տա փառք ու այդտեղ մնանք, փառքից փառք, զորությունից զորության, ամեն, սուրբը ավելի սրբվի, մաքուրը ավելի մաքրվի, բայց կեղտոտն էլ, եթե դու մի փոքր հիմա կեղտոտ ես, մի մտածի, որ այդպես կեղտոտ մնաս, այդպես այդ քիչ կեղտոտի մեջ էլ կմնաս, ոչ, մեղքը մեղք է ծնում, կեղտոտը ավելի է կեղտոտվում, սա է կարգը հոգևոր դաշտում կանոնը, չի կարող մարդը կեղտը պահել ու մենակ այդքան կեղտի մեջ մնալ, այդ կեղտը ավելի է կեղտոտելու իրան, նույնը հակառակը, եթե մի փոքր սրբություն կա, այդ սրբությունը ես պիտի չպահեմ մենակ, այդ սրբությունից ավելի պիտի սրբանամ, սուրբը ավելի պիտի առաջ գնա, հոգևոր աճ կա ժողովուրդ, ընթաց կա, խոստման երկիր կա, մենք պիտի նույն սարի շուրջը չպիտի պտտվենք, մենք պիտի առաջ գնանք, գնում ես առաջ, եթե գնում ես, ուրեմն դու ազատությունը պիտի վայելես, հաղթող պիտի լինես, ավելի քան հաղթող ես կասեի։ Ու երբ որ ես խնդրում էի Տեր փոխիր ինձ, մի օր իմ հայրս, ինձ հալացել է իմ հայրս շատ, հավատքի համար տնից խրկել է։ Հիշում եմ գլխարկը այսպես գցում էր գետնին ու ասում էր դու իմ պատիվը գետնով տվեցիր դառնալով հավատացյալ։ Բայց ես այնքան փոխվեցի, ու ինքը իմ մորն ասել էր, Համլետը իմ տղան է, բայց ես իրան չեմ ճանաչում։ Ես իրան չեմ ճանաչում։ Ինքը շատ է փոխվել։ Ու մի օր հիշում եմ նոր տարվա օր էր, ես ասեցի կանգնենք, աղոթենք ծնողներիս հետ, ինքը լացեց։ Ու ասեց, այն Աստվածը, որ քո հետ է, ուզում եմ իմ հետ էլ լինի։ Ես քեզ ծեծել եմ շատ, անարգել եմ, բայց չեմ կարողացել փոխել։ Բայց քո Աստվածը իրական է, որ քեզ փոխեց։ Դու, մեր Վլադիկ աղբորն էլ է ինքը ասել, ասում է Աստված մի օր ինձ ասեց, հերս էր պատմում, ինքը քո տղան չէ, ինքը իմ տղան է։ Ես էլ գիտեմ, ես ում տղան եմ։ Ես հիմա հաստատ գիտեմ, ես ում տղան եմ։ Իսկ դու գիտես ում տղան ես, ում աղջիկն ես։ Եթե դու նրա տղան ես ու նրա աղջիկը, ուրեմն դու նրա նման պիտի լինես։ Ուրեմն քեզ պիտի արդարությունով տեսնեն, քո գործերը պիտի տեսնեն, որ դու սիրում ես արդարությունը եւ դրա հակառակը ատում ես անօրենությունը։ Խնդրում եմ կանգնենք Տիրոջ առաջ։